հրավախորդը։ Հայ ժողովուրդը մայիսի 9-ին տոնում է Երատոնը։ Հայրենական մեծ պատերազմում հաղթանակը, Շուշիի ազատագրման եւ Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձը։ Դարձ։ Հավասարություն դեպի աջ։ Հայլով։ Օրվա ուղերձը Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուղերձը մայիսի 9-ի առիթով Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ բոլորիս 2-րդ աշխարհամարտում հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 78-րդ տարեդարձի առիթով։ Պատերազմում տարած հաղթանակով քաղաքակիրթ մարդկությունը ոչ ասած ամենամեծ չարիքներից մեկին՝ ֆաշիզմին։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, վերջին տարիներին մայիսի 9-ը դիմավորում ենք դառնացած ուտագնապներով։ Սա առաջին հերթին կապված է 2020 թվականի 44-օրյա պատերազմի ծանր հետևանքների հետ։ Պատերազմի ընթացքում Շուշիի կորստով, Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության շուրջ ծավալվող ագրեսիվ քաղաքականությամբ միջազգային փոթորկալից իրադրությունն ավելի է սրում այդ իրավիճակը, որովհետեւ մեր տարածաշրջանի անվտանգային համակարգերը դեֆորմացված են։ Փառք հայրենիքի համար իրենց կյանքը տված բոլոր նահատակներին, փառք պետությունը կայացնելու համար ամեն հնարավորն ու անհնարն անող բոլոր մարտիկներին։ Օրվա շքերթի մասնակիցը Մոսկվայի կարմիր հրապարակում մեկնարկել է ավանդական շքերթը։ Ռուսաստանի Դաշնության շքերթին մասնակցում է ավելի քան 10,000 մարդ եւ 125 միավոր զենք ու ռազմական տեխնիկա։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերով աշխատանքային այցով մեկնել է Մոսկվա։ Փաշինյանը նույնպես մասնակցում է միջոցառմանը։ Օրվա հայտարարությունը Ես ոչ մի բանից չեմ վախենում։ Ժամանակը կգա, բոլորը կիմանան, թե ով է Դավաճանը։ Արգիշտիկ Հարամյան։ Օրվա համաձայնությունը Վաշինգտոնում կայացած բանակցություններում Երևանն ու Բաքուն համաձայնության են եկել հնարավոր խաղաղության պայմանագրի որոշ պայմանների շուրջ։ Օրվա խոսքը Ես անգամ անիմաստ եմ համարում մեկնաբանել այն անհեթեթությունները, որոնք արտահայտում են գործող իշխանությունները։ Խոսում են 5-րդ Շարասյան մասին։ Պատերազմից անցել է արդեն շուրջ 3 տարի, մինչև այսօր մեղավորներ են մանգալիս։ Մի փուլում ասում էին, թե Շուշիի հանձման մեղավորներից մեկն էլ ես եմ։ Ասում էին, որ պիտի նստի, դատվի, բայց 3 տարի է անցել ու տեսնում եք, որ որևէ բան չկա։ Հանրության մի մեծ հատված անգամ չգիտի 5-րդ Շարասյունը ինչ է։ Գտեք օրվա լրատվությունը հրապարակ.am-ում, ինչպես նաև Facebook-յան, YouTube-յան, Telegram-յան եւ Instagram-յան հանալիքներում։ Ազատ խոսքի ձեր հրապարակը։